Ողջույն։ Ողջույն։ Ամսի 28-ն է, օգոստոսի 3-ից 29.5 աստիճան ջերմություն։ Այո, Արմեն, 3 օր մնաց, 4 օր։ Ինչին։ Աշնանը։ Հա։ Այսօր հյուր եմ հրավիրել։ Ենել Արարատը, ո՞նց են ցեստարանը, այնքան գլուխ գովացին, ասենք ընդմուտից Արարատը Երևան։ Դեպի Արարատը ամառվատ է Երևան, հետո էլ այս ծառը իմարդը շատ է խանգարում սկսել։ Արենք բորցանանք երևի հարևանի բալկոնը, արագացնել մեզ, մի թեթև այնքան որ… Հիմա ոնց որ միշտ էլ նման մի բան մոռացել ենք, ես գնամ խանութ առնեմ։ Ու 6:30-ին հյուրի հետ կծանոթացնեմ ձեզ։ Ես գնամ, հա, Անցել ջան։ Գնամ։ Գնամ առնեմ գամ։ Նոր առաջի զանգված։ Ինչ ծառեր, ես մեկը փշատա, ակացիա, սովետի վաղտաշենքեր, Սաֆարյան փողոց, այնտեղ Գյուրջան փողոցի հետ խաչմերուկն է, այսինքն մենք Գյուրջանով կգնանք միած սկզբից, տեղ սենց մի հատ տեղ սպասարկում են դրել հայ ժողովուրդը, այս մեկը ինչ-որ կամելի մարսանեական, այս են շենքն է, հիշում եք մեծ շուխուրով Հայկ Մարությանը նոր էր եկել, քանդեցին ճարտարապետով բանով, հիմա ոնց որ դանդաղ երևի թույլատրություններ է ստացան, շարնակվում է։ Ես է Գյուրջան փողոցը, ես Գրիգոր Լուսավորիչ, չէ, ես էլ որ պոլիկլինիկան է մեր, հետո է Գրիգոր Լուսավորիչը, այս է Լույսը լավը չուստեղ, հիվանդանոցն է Գրիգոր Լուսավորիչ։ Սենց Գյուրջան փողոց։ Ու դես նոր ժորքի զովքի, նոր զովքի շենքը նոր է, ու տակնել էտ շենքնը, հիմա թեքվենք, իտեղ կանգ, լավ ստեղ էլ կարենք կանգնենք, գնանք հատ շրջան դարձ կատարենք, այստեղից, այստեղ էլ նայեք տունը կառուցվել, ու ոնց որ թե էլի է կառուցվել, ու նորից Սաֆարյան, հիմա մի հատ շուկայի կողմը մի քիչ դեպի, ողջույն, ողջույն, իգին անայդ մեր ոտքը ձեր օջախում խերով լինի, նայք մի հատ նայք ինչեր արել մեր տիկին Անահիտը, միրոպ է այմար, մի հատ Անի վրա նայք, այսոր ինչ եղեցիկ աղջիկա, երևի փոքր ժամանակ ավելի է, չէ՞ վառ եղե մազերը։ Չէ, միշտ չէ, տակիր գույնն է բայց։ Անին շատ բան չանենք, ամաչկոտ է Անին, ասեմ ձեզ, համեստ։ Ես եմ ընտեղ։ Ասպել է լավ ամաչկոտ, մեջ… Ես բիշտրոգն է վա։ Ես մեկը ծեցած միսա, Լանգետա։ Ինչա։ Լանգետ։
կներեք վանգել ուրինարև այդպես մեր տանը տենց է ծեծած մի շո արխային կարանք սկսենք ուտել պրծած է մեկ էլ սալատ ամառային հայկական ասխիկ են շորնակցենք հայկական պանիրն էիս հայկական այս ապսոս էլ է չանախը համարում են տգեղա չեն դնում չէ շատ է նա ինչ սիրուն է մանավատ ֆոտոգենիկա պարոն արմեսա կարևոր չի ինչա ինքը շատ ֆոտոգենիկա լավ այ էս ա ֆոտոգենիկա ջանա ծնունդը նո դիկի նո նո բաց նայ հապենց հա հեպի բերդեյ անայ դու այդ ինչ ժամանակ կտար Դի բացեմ լավ ես մասը կտրենք ինչ ես կտր հա բացելու բան մի քիչ մերոնց նայենք ես Անայիտը ողջունում եմ Թետչերին ու Մերկելին ես որ նկարում եի կողքս կանգնած էին իրանք ես մեր Ալիսանը փոքրիկ Մարգարիտայի հետ ես փոքրիկ Մարգարիտան փոքրիկ Ինեսայի հետ Լավ, հետո հակին կտենանք լուլույի։ Oh my god, this is Siluna. Տեսնեք ինչ դաշտերակություն ունի լուլուն։ Ինչ խոսքեր գիտի, ոնց ասեցիր լուլու։ Երկարություն ունի։ Հա, տեսնեք, չէ։ Երկարակ։ Ո՞վ առնի ու համշիր են։ Ես հիմա դներ եմ։ Ես հիմա դներ եմ։ Իմիջ արեց այս ուտելիքների մեջ իմ լուման շատ մեծ, հա։ Ես գիտեմ որ քիչ բայց ինձ ոչ մեկը չէ համբալություն անելու բագաժնիկից լիֆտով բարձրացել եմ տունը սախ ամենը ես ինչ բարձ գիտես ինչ ահա ես Ահա մեր դեր հայրում էջ կզնայի։ Չէ, թող մի հատ։ Մի քիչ երկար։ Դիրները մի հատ թող, սենց ուզում արեք բառը։ Այս մասը մենակ։ Այդ մասը։ Տեսեք, բարո։ Լավ, սկսեցինք ուտել։ Շատ շնորհակալություն ժողովուրդ ջան։ Մեր տիկին Արայդը եւ պարոն Արմենը Սվարսոկովից ինձ այսպիսի գեղեցիկ նվեր։ Առողջ հագնես ու ջանես այո։ Իմ տարեդարձի համար իհարկե։ Շատ շնորհակալ։ Ես տարեդարձը ի՞նչ, յուբիլեյ է։ Չէ, տարեդարձը ծնունդ։ Տարեդարձը ծնունդ, նա թե ես յուբիլեյ, լավից դի արդեն իմ հայրենես էլ այդ ինչ որ խառնում եմ իրար դու ինձ մի բան արա։ Շփոթացու ավելի։ Ինին շատ կտակնա։ Պարոն Արմեն, մեր տունը կարաս գտնես, ես այսօր գտել եմ, մեր շենքը նկարում մեր բալկոնից։ Ա, այս իրեք շենքը որ կան, ահա, մեջտեղինը ձերն է, լուլու ջան։ Այն մեծի կողքերի շահամարտությունը։ Էս ա, երեք հատ շենք եմ ցույց տալի կադրի մեջ, մեջտեղինը ձերն է։ Չէր, հա՞։ Երեք հատ ցույց ես տալի, 4 հատ ես ցույց տալի։ Դե այն մեկը հերը է երևում։ Հա, բայց իրանց ա պատկանում, չէ՞։ Չէ։ Այսօր ճիշտ ասած զանգ էի տվել պատվիրել էի, բայց մի քիչ չի։ Բանալին են կապուտ լույսերը ո՞ր կողմ։ Մի րոպե, կապուտ լույսը։ Այդ։ Լոլո, դու էլ Անայիտին նման ես դժվար հարցեր կտաս։ Բայց այսքան տարի նկարում ես, չգիտես այդ կապուտ լույսերը ո՞րտեղի լույսերն են։ Չէ, չգիտեմ։ Էս Սարալանջի երկու կողոցներն են։ Մոնումենտից ուրիշն է։ Ձեզ գազանանոցի նախշանա մի օպե մի հատ արագացը ցույց տամ այս արագացը հարալերը խոհանոցից է լավ երևում ստեղից չի երևում դե հիմա ստեղից մենք կնկան գորը որ երևում է հա դրանով Արարատն է երևում բայց այ կարելի է դես երևի հարևանին այդ բացումը այդ վաղ ծառերը չեն խնդարում
ինքն էլ միշտ հրավիրում է։ Ասենց, լուլու։ Սիրում է, շատ սիրում է։ Անայտը լվասկա պրել, լուլուն ենց եկավ ասեց ուր այն։ Լվասկա հավակեց։ Երագույն։ Դրոշը մեր։ Բիսետքեն մեր երագույն դրոշով։ Աղպի վիճակն էլ վատ չի։ Ոչինչ, այս մի շաբաթը իր ձեր մոտ ոնց է։ Չէ, մեր մոտ խայտառակ է։ Ձեր մոտ էլ է խայտառակ, հա՞։ Շատ խայտառակ։ Չէ, մեր մոտ խայտառակից դուրս է եկա այդ վիճակը։ Լուլուն այնքան ծիծաղացրեց արդեն։ Մենակ չասս ինչ էի պատմում, պարոն Արմեն, դուք մնա մեր գաղտնիքը։ Ոնց չասեմ, դու հենց գնացի Հայաստանից պատմելու եմ։ Խաբարեստանում։ Է գնացինք, լավ էր տեսարանը։ Շատ, ընտիր, ընտիր։ Դու սենց ամենի։ Ավելի լավ չի լինում։ Ովքեր ասում ես։ Հա, ավելի լավը չի լինում։ Լուլուն նստեց, նստեց, մեկ էլ հայտարարեց, ասեց ռոտը պաջյոմ, սաղ մի անգամից վեկացան, ինչ կար չկար սեղանից, հավակեցին, տարան խոհանոց, բայց մի հատ նայեք ինչ ճաշակով արդ էր ավեր, տան գնում ա, խոհանոց, հաստի գործարը, դատար ձերներով գնաց, հա, էլ բան չի մնաց, հա, Վերջապես դեսերտը եկավ սեղանի վրա, իր տեղը գտավ։ Այո։ Էս է լաստիկի տորտը, մենց կերան ոչ մի բան չմնաց ցույց տալու։ Տիկին Անահիտն էլ շատ համով էր սարքել ամեն ինչը, ապրեց Տիկին Անահիտ ջան, ձեռքերի դալար, դալարով դոլար, այսպես են ասում, բացել կատար, էս է լաստը, չմոռանալ։ Ինիջալոս մի քիչ Լուլուից պատմեմ, էլի։ Ուրեմն Ես սաղ մեր նայողներից երևի ամենա ամեն ինչից տեղյակ մարդն է, ինչ որ Հայաստանում կատարվում է, սկսած երկիչներից, քաղաքականությունից, ինչ հարց տալիս ես, հա երկ է նայել եմ, պարոն Արմեն, նույնիսկ մեր վիդյոները ինձ թվում է մեզանից շատ է նայել։ Շատ ավելի լավ գիտեմ։ Շատ ավելի լավ գիտի, իրան ենք հարցնում։ Մենց որ նվիրված ընտրծո՞ղ, թե ունկնդիր, հա, ու մի բան էլ ասեմ, այդ անընդհատ հիշում եմ, նենց ազդվում եմ, Լուլուն Եվրոպայում չի եղել, ասմեմ Լուլու վախիչ ես գնում, ասմա պարոն Արմեն ամեն անգամ մտացում եմ, ոնց, բա Հայաստանի տեղը գնամ ուրիշ տեղ, ասմա, Նաց ոչ չի ստացվում։ Հենց որ որոշում եմ, որ մի տեղ գնամ, ասում ես անգամ գնում եմ ես ինչ երկիրը։ Հենց պետք է, որ այդ տոմսերի ժամանակ գարս առնում, ասում չէ, բայց ես Հայաստան ու փոխվում է այլի Եվրոպան Հայաստանի հետ, ինչ անեմ, սենց է, չեմ կարում առնում Հայաստանը։ Ինչտով արդեն իմացակ, երբ կգնա Եվրոպա Լուլուն, երբ որ գա Հայաստանում ապրի։ Այո, այդ ժամանակ ավելի ինչ կլինի համել գնալ։ Այլ ապսոս չի լինի ժամանակը։ Լուլում է ռոտատ հավակի։ Պատրաստ ենք արդեն։ Դու ես կամանձի ռոտը։ Ռոտը պայձյոմ։ Պայձյոմ ռոտը։ Այդ կախիստ մեջ չի, լավ։ Մի հատ ռոտայա կազմ է էլ գուսուս, մի վարգյանում սեղանը փոխեցին սաղ։ Լավ ես։ Գնացինք, լավ մնակ։ Stay soon ձեզ։ Այո, այսենց ռոտայա։ Stay soon ձեզ։